Pan Abrahamian, ca cantrei Andrei Darnel, în vătăng nerin, iar te ai tăiat Hans Nebumen, voci mi-a în comunicație, naiv, mej, dirkai, naio, et pe spopohuțiun nerin, razma canar, mă pașpana canar. Ai scântinere vor în care ce anume, ai sorva stexvați, ai scaca cantis cursum, un eșat, horcain, hete vancner, evdrang, tarbej, ai spes asem, o agusac nerum în tega volum, որովհետև մի մասը տեղավորում է զուտ բանակցային գործընթացում դրսևորված իջողական քաղաքականության մեջ, որը լայն շանտաժի դաշտ է բացում հետագայում Հայաստանից այլ զիջումներ կորզելու եւ ստանալու համատեքստում։ Երկրորդը, սա բավականին մեծ անվտանգային խնդիրներ է ստեղծում, հաշվի առնելով 4+4 տարբերակը, այսինքն 4 ադրբեջանյան ժամանակից, իսկ հետագայում ըստ էության քննարկվող 4 անկլավների հանձման թեման, որովհետև դիրքային առումով, սա զուտ մեխանիկական առումով կոմունիկացիայի կամ խրամատների տեղափոխության հարց չէ, որը ժամանակ պահանջի եւ դու ճանապարհի կամ նոր խրամատի միջոցով կարողանաս տեղափոխես։ Այս առանցքը, որտեղով անցնում են մայրուղիները եւ անցնում են կոմունիկացիաներ եւ որոշակի դիրքային ինժեներական կառույցներ, դրանք ունեն կոնկրետ տեղամասի համար մարտավարական եւ ռազմավարական նշանակություն եւ հետագայում թիկունքային հատվածում նոր կառույցների կամ կոմունիկացիաների տեղափոխումը չի լրացնելու եւ չի լուծելու բոլոր այն հարցերը, որոնք այսօր առկա են։ Եթե հիշեք, 44-օրյա պատերազմից հետո էլ Գորիս կապան ճանապարհը հանձնելու ժամանակ իշխանությունը կրկին խոսում էր եւ տանում էր կոմունիկացիաների դաշտ, ասում էր նոր ժամանակից ճանապարհ են կառուցելու եւ այլն։ Իսկ ինչ ունենք մենք հիմա Սյունիքում այդ հատվածում։ Ունենք բնակավայրեր, որոնց մի մասը հանձնված է, ունենք հանձնված կոմունիկացիաներ, ունենք նոր ճանապարհներ, որոնք նախքին ռազմավարական իրենց խնդիրը ամբողջությամբ չեն լուծում, ունենք բնակավայրեր, որոնցից թեկուզ եւ բնակելի եւ կամ վարելահողային մասով հանձնումներ չեն եղել, բայց այդ գործընթացից հետո այդ գյուղերը փաստացի կիսամեկուսացման կամ կիսաշրջափակման պայմաններում են եւ այդ պարագայում, ինչպես Սյունիքի դեպքում, խոցելությունը մեծացավ Սյունիքի մարզի, այս դեպքում էլ մեծանալու է խոցելությունը Տավուշի մարզի։ Փաշինյանը ներողություն եւ ուշադրություն դարձրեք նաեւ այն հանգամանքի վրա, որ այս երկու մարզերը, որոնք ես համատության մեջ դիտարկում ներկայացրեցի, երկու դեպքում էլ առանցքային նշանակություն են նաեւ այն տեսանկյունից, որ դրանք երկուսն էլ մեզ կապում են, մեկը հյուսիսում Վրաստանի Հանրապետության հետ, մեկը հարավում արդեն Իրանի Իսլամական Հանրապետությանը։ Ասում է այդ գյուղերը մեզ չեն պատկանում, դրանք ադրբեջանական գյուղեր են, ուղղակի 90-ականներից մեր վերահսկողության տակ են։ Ինչու այդ հարցը հիմա բարձրացվեց, այսքան ժամանակ սա հայկական է եղել, հիմա փաստորեն ադրբեջանական։ Մի բան էլ ես դրատեմ, ոչ տարածքային բաժանման մասին օրենքով այդ գյուղերը, ես որքանով որ ցանոթ եմ կամ տեղյակ եմ, մտնում են նոյեմբերի նոյեմբերյանի շրջանի մեջ։ Մեզ 30 տարի մեկ ինչ օկուպացիա։ Գիտեք, խնդիրը ո՞րն է։ Խնդիրը այն է, որ տեսեք, ինչու Ադրբեջանը 10-15-20 տարի առաջ այդ մոտեցումը կամ պահանջը չէր ներկայացնում, այսինքն ներկայացնում է այն ժամանակ, երբ որ տեսնում է, որ իր առաջ կա պատրաստական իշխանություն, որը բանակցային գործընթացի ողջ տրամաբանությունը պատրաստ է աղավաղել, այդ տրամաբանությունը խախտել եւ գնալ միակողմանի զիջումներ է։ Սա մեկ։ Երկրորդը, այդ ճանապարհների եւ այդ տարածքների հետ կապված։ Նայեք, Հայաստանի իշխանությունը սկզբում շրջանառության մեջ մտցրեց մոտեցում, որ եթե Ադրբեջանը պահանջում է այդ 4 գյուղերը, հետագայում 4 անկլավները, ապա մենք էլ ունենք տարածքներ, որոնք Ադրբեջանը օկուպացրել է տարբեր շրջաններում եւ փորձում են այդ համարժեքության իրավիճակը ստեղծել, ինչը բնականաբար այս դեպքում կարող է տրամաբանական երևալ։ Բայց խնդիրը այն է, որ այսօր իշխանությունը գնացել է գյուղեր, դրա մասին նախապես հայտարել է եւ գնում է ոչ թե սահմանային իրականում ճշգրտումների, այսինքն դելիմիտացիա, դեմարկացիա ճանապարհով, այլ փաստացի գնում է միակողմանի 4, հետագայում +4 գյուղերի հանձման ճանապարհով։ Եվ երկրորդ կարևոր հանգամանքը, որի վրա նաեւ դուք պետք է ուշադրություն դարձնեք, հայտարել ես, որ սահմանազատման, սահմանագծման գործընթացը սկսվում է այս հատվածից, սա այն դեպքում, որ միջև գոնե 3
Իդեպ երեք դրա մասին էլ չխոսվեց, հայաստանյան իշխանությունները այս կոմից, ադրբեջանի իշխանությունները Բաքվից հնչեցնում են այն մոտեցում, որ Հայաստան-Ադրբեջան բանակցային գործընթացի չլուծված հարցերից մեկը վերաբերում է դելիմիտացիա դեմարկացիայի հիմքում տրված այդ սկզբունքների հետ, այսինքն պարզ ասած իրավական բազա և քարտեզներ, որի հիման վրա պետք է տեղի ունենա գործընթացը։ Հիմա եթե Եվ հիմա դրա բացակայության պայմաններում 4 գյուղը Ադրբեջանին հանձնելը դա չի նշանակում սահմանազատում կամ սահմանագծում իրականացնել։ Իմիջիայլոց լուր ձևով այդ գործընթացը իրականացվեց նաև մի քանի դարաշրջանում, նույն նաև այդ Գորիս կապան ճանապարհային հատվածում, երբ որ իրականության մեջ ներքին կարգով առանց որևէ քարտեզների Հայաստանի ու Ադրբեջանի իշխանությունները գնացին չակերտավոր ճշգրտումների ճանապարով, Ադրբեջանը ստացավ այն, ինչ որ ցանկանում էր, Հայաստան դրա դիմաց չստացավ, ինչպես Սյունիքի դեպքում, այնպես էլ չի ստանալու Տավուշի դեպքում։ Պատերազմի վտանգ կա, թե չկա, ինչի մասին է խոսում Նիկոլ Փաշինյանը, ինչ է սպառնումը իր մարզի բնակիչներին պատերազմով։ Եվ եթե հանձնենք վերջապես խաղաղություն ձեռք բերենք, հանգիստ կապենք։ Իհարկե, այս երկու հարցերը ես հասկացա հարցը, ձեր երկու հարցերն է բնականաբար իհար հողկապակսված են։ Տեսեք, եթե նկատել եք ձեր համար, որ համոզված եմ, որ ակնհայտ է, որ Հայաստանյան իշխանության հիմնական քաղաքական վարկագծային առանձնահատկություններից մեկը այն է, որ բոլոր խնդրարույց իրավիճակներում, երբ որ տեսնում է, որ կա հանրային ճնշում, հանրային անհամաձայնություն, առաջ է բերում այս շանտաժի էլեմենտը, որը տարբեր փուլերում աշխատասրել է, այդ թվում նաև 21 թվականի ընտրական գործընթացների շրջանակներում, և ակնհայտ է դարձել, որ իր անզորությունը, իր հանձնման քաղաքականությունը պարտակելու շրջանակներում առաջ է բերվելու պատերազմական շանտաժը։ Բայց նույն տրամաբանության, ինչպես դա եղել է նաև տարբեր այլ իրավիճակներում անցյալում, այսօր, վաղը, մեկ ամիս հետո, մեկ, երկու, երեք տարի հետո, իշխանությունը կարող է նաև այլ տարածքների և այլ զիջումների հետ կապված, ինչպես նաև օրինակ սահմանադրության դեպքում է, առաջ բերել ադրբեջանական շանտաժի մոտեցումը, թուրքական սպառնալիքը եւ այլն, եւ դրա ներքո անընդհատ գնա շարունակական զիջումները։ Այսինքն իշխանությունը չի իրականացնում սահմանադրությամբ իրեն վերապահված պարտավորությունները եւ սա փորձում է քողարկել պատերազմական շանտաժի ներքո։ Սա մեկ, եւ երկրորդը, արդյոք այս տարածքների հանձնումը 4 կամ 4+4 այդ բանաձևի շրջանակներում խաղաղություն է ապահովելու Հայաստանի Հանրապետությանը, միանշանակ ոչ, ես ա կարծում եմ շատ ակնհայտ է նաև մեր քաղաքացիներին, որովհետև այս խաղաղ իշխանությունը վերջին 4 տարիների ընթացքում անընդհատ օգտագործել է, Հայաստանը գնացել է նոր զիջումների եւ ստացել է նոր սպառանլիքներ եւ նոր պատերազմ։ Պարոն Աբրամյան, բայց ասում եք տանք, որ լեգիտիմացնենք մեր պահանջները Ադրբեջանից, երաշխավորված չէ իհարկե, որ պատերազմ չի լինի, բայց այս դեպքում մեր պահանջները կլինեն լեգիտիմ։ Գոնե մենք մեր համանագծին կկանգնենք, ասենք մենք մեր տեղում ենք։ Ավելի մեծ դատարկաբանություն ինքս չեմ լսել, այս իրավիճակում նույնն է, որ գնանք առևտուր անելու, ինչո՞ւ բան փորձեք գնել, գինը բարձր լինի, վերջում ներվանյանակ գումարը տակ ու ձեր ապրանքը չվերցնեք, այս սա է մոտավորապես առաջարկում իշխանությունը, որը երբեք չի աշխատելու, որը մեծացնելու է Ադրբեջանի, այսպես ասեմ, ընդլայնելու է ադրբեջանական պահանջներն ու ախորժակը եւ անշուշտ ադրբեջանական ճնշումները գնալով շատ ավելի մեծ տեմպ են վերցնում։ Պաշտպանական այդ կոմպոնենտիների անդրադառնայիք, այսինքն եթե հանձնվում են այդ տարածքները, մեր դիրքերը ինչ վիճակում են գտնվում, արդյոք բարձունքներ չեն հանձնվել այս բառը։ Ձեր թույլ տվությամբ այս թեմային մի փոքր կարճ անդրադառնամ որոշակի անվտանգային նկատառումներով, ժամանակին ու ոչ միայն այդ, այլ նաև մնացած այլ ուղություններում, այդ թվում նաև Արցախի պաշտպանության բանակի պաշտպանական ուղություններում ժամանակին առաջնագիծը, ինժեներական կառույցները իրենց ողջ ենթակառուցվածներով տեղակայվել են, հաշվի առնելով
տվյալ ուղղության պաշտպանություն իրականացնող զորքի խնդիրները եւ նպատակները եւ բնականաբար դիրքավորումը տեղի ունեցել բոլոր այն ուղղություններով մարտավարական եւ ռազմավարական այն բարձունքներում եւ տեղանքներում, որը մեծ հնարավորություն է տվել մեր պաշտպանական խնդիրները առավել արդյունավետ իրականացնելու։ Ես դրա համար իմ խոսքի սկզբում ասացի, որ մեխանիկական տեղափոխությունները դեռևս չեն երաշխավորում նույն պաշտպանական խնդիրների էֆեկտիվությունը։ Պարոն Աբրամյան, մի հարց անդրադառնանք նաև լուծումներին, հա, ոնց անենք, որ կանխենք գոնե Տավուշի մարզի հանձնումը։ Օրինակ երեք Նիկոլ Փաշինյանը այնտեղ էր եւ չգիտեմ ոնց են ընդունել Տավուշին իրեն, ամենայն դեպս նորմալ ոնց գնացել է, նորմալ հետ եկել, որովե մեկը որովե բան նույնիսկ շիշ չի շփրտել, չի ասել ինչու էս հանձնում էր գյուղերը, բայց մեր թղթակից հենց հիմա գտնվում է Տավուշի մարզի հենց այդ գյուղերում եւ ոսկե պարտիները թղթակցին նարային ասել են, որ պետք է ոդկի կանեն եւ ցույց տանք։ Այդ ոդկի կանելու պրոցեսը դուք ոնց եք պատկերացնում եւ այստեղ քաղաքական ուժերը ընդդիմությունը ոնց է կարողանալու բան անել, ոնց է կարողանալու աջակցել։ Շատ կարևոր եմ համարում այն հանգամանքը, որ թեմային առաջին հերթին առնչվող գյուղի բնակիչները, իհարկե ես չեմ համարում բացառապես այդ 4, 5, 6 կամ մարզի գյուղերի բնակիչների խնդիր, բայց շատ կարևոր եմ համարում, որ հանրությունը իր ձայնը բարձրացնում է եւ առաջին հերթին բարձրացնում է այդ համայնքներից, որտեղ շատ ժամանակ իշխանությունը օգտագործել է իրավիճակը, որ տարբեր համայնքներում չի եղել դժգոհություն, բողոքի ձայն չի եղել եւ օգտագործելով իրավիճակը շատ ավելի հեշտ գնացել է զիջումները։ Դա նաեւ վերաբերում այն հանգամանքին, երբ որ պայմանականորեն որևէ գործիչ, կլինի քաղաքական կամ հասարակական գործիչ, խոսում է այս կամ այն ուղղությամբ ստեղծված անվտանգային կամ մեկ այլ սպառնալիքի մասին, բայց երբ որ այդ համայնքներից այդ թեմայով որևէ բողոքի ձայն չի լինում, բնականաբար քո ցանկացած հայտարարություն, որը հնչում է մայրաքաղաքից կամ Երևանից, բնականաբար չունի այն ուժը եւ չունի այն հնարավորությունը, որը կարող է ստեղծել, երբ որ բողոքի ձայնը առաջին հերթին այդ արտահայտումը այդ գյուղերում։ Դա ունի նաեւ որոշակի զսպաշապիկի դեր, որովհետեւ ես ինչպես նշեցի, այս պայն խոսում է 4 գյուղի, հետագայում նաեւ արդեն քննարկման մեջ է եւս 4 գյուղի, այսինքն 4 անկլավների հանձնման թեման, բայց այս իշխանության քաղաքականությունը շատ բանով պայմանավորված է լինելու նրանից, թե հանրային կարծիքը ինչպես է դրսևորվում եւ հատկապես տեղերից դրան ինչպիսի արձագանք է բերելու, որովհետեւ բոլորը գիտեն, երբ որ այն ժամանակահատվածում, երբ որ սասնավում է իշխանության դիրքերը, երբ որ նրանք խնդիր են տեսնում իրենց պաշտոնի եւ իրենց իշխանության մասով, բնականաբար իրենց քարերում շատ ավելի զգուշություն են դրսևորում։ Հիմա եթե ոսկե պարտիները Տավուշի մարզի բնակիչները առասարակ ոտքի կանեն եւ պահանջեն, որ ցույց տան, ընդդիմությունը այդտեղից չոր բան կանի ընդհանրապես։ Ընդդիմությունը այս դեպքում ես նկատում եմ մեր քաղաքական ուժը պատրաստ լինել այնտեղ, որտեղ իր կարիքը կզգացվի, որովհետև պարզ է, թե այդ իրավիճակում քո դերը որն է լինելու։ Անընդհատ թեման բարձրացնելը, տեղում մարդկանց հանդիպելը, տեղում որևէ այլ ֆունկցիա կատարել, թե ոնց։ Ամեն դեպքում ես ձեզ հավաստիացնում եմ, որ ոչ միայն Տավուշի, այլ առասարակ բոլոր խնդիրներում եւ հատկապես ես իմ դեպքում եմ ասում անվտանգային թեմաներում, որտեղ ես կարող եմ մեկ մազի գոնե խնդիր լուծել, ես հաստատ այդտեղ եմ։ Ինչ կասեք, որն է օրակարգը, ցույց հայտարարություններ, քննադատություններ են հնչելու։ Բանակցային գործընթացը ընդդիմությունը չի տանում բնականաբար այս տեսանկյունից եւ ըստ սահմանության եւ օրենքների պաշտպանական ֆունկցիա եւս չի իրականացնում։ Ընդդիմությունը այս իրավիճակում ունի խնդիր բարձրացնելու եւ հասարակության բոլոր շերտերի համար անկարելի դարձնելու այն մոտեցումը, թե ինչ վտանգ է սպառվում մեր երկրին եւ ոչ միայն Տավուշի մարզին, եւ երկրորդը հաշվառով այն հանգամանքը, որ մեր բոլոր խնդիրների հիմքում այս իշխանության գոյությունն է եւ նրա վարած քաղաքականությունը, բնականաբար ընդդիմությունը իր գործունեությունը նաեւ այս թեման հաշվի առնելով պետք է ուղի այս իշխանության շուտապույտ հերացման, այսինքն օրակարգը ուղությունը դա է, որտեղ մենք այս պայն տավուշն ենք քննարկում, մեկ այլ փուլում ցավոք մեկ այլ իրավիճակն ենք քննարկելու, բայց դրա հիմքում եւ կա մեկ մեծ խոչընդոտ, դա Նիկոլ Փաշինյանը եւ նրա իշխանության գոյությունն է եւ բնականաբար բոլոր այն ուժերը, որոնք անկեղծորեն պայքարում են եւ գիտակցում են այս իշխանության վնասակար ներկայությունը, բնականաբար պայքարում են նրա գոյության դեմ։ Պարոն Աբրամյան,
ինձ է ասում, տաղշում է ցույց տվել, որպեսզի բացատրի հանրությանը, եւ դա ինչ ազդեցություն կարող ունենալ, եւ ինչու են ընտրել TikTok-ը։ Կարծում եմ Նիկոլ Փաշինյանը հուշել են, որ Հայաստանի բնակչության տարիքային մի որոշակի մեծ խումբ ներկայություն ունի TikTok-ում եւ փորձում է Նիկոլ Փաշինյանը պետական քարոշությունը իրականացնել հնարավոր բոլոր հարթակներում, այդ թվում նաեւ TikTok-ում։ Կարծում եմ սա թեման հետեւյալն է, եթե ուշադրություն եք դարձրել, ամեն ինչ ուզում են անեն ցույց տալու համար, որ դա ընդհանրապես կապ չունի Տավուշի մարզի հետ, բայց այդ նույն տրամաբանությամբ վաղը կարող են մեկ այլ բնակավայր թեմա առաջ քաշել, որը Ադրբեջանը պնդում է, որ դա Ադրբեջանն է, ներկայացնել որոշակի հիմնավորումներ, որպես կանոն իշխանությունը նաև ունի մեկ այլ բացական դեր, միջև իրան հանձնելը որոշակի նախապատրաստման գործընթաց է տանում, դա հրճակում է անպայման ադրբեջանական կամ նվազագույնը ոչ հայկական, եւ սանով ոչ միայն խնդիր է ստեղծում բում բանակցային գործընթացում, այլ խնդիր է ստեղծում նաեւ հնարավոր ռազմական գործողությունների դեպքում, ինչպիսին օրինակ եղավ Արցախի ժամանակ, երբ որ Ադրբեջանի հարձակումից դեռևս 1 տարի առաջ հայտարարվեց, որ Արցախը ըստ էության Ադրբեջան է, եւ հետագայում Ադրբեջանը գործողություններ իրականացնելիս հղում էր անում նաեւ երկրի իշխանությունները եւ այդ թվում Փաշինյանային հայտարարությունը, որ Փաշինյանն է համարում Արցախը ադրբեջանական, նրանք խաղաղ ձևով չեն հանձնել եւ իրենք ստիպված են եղել գնալու ռազմական գործողությունների։ Ցավոք սրտի այս պահին նաեւ որոշակի առումով խնդիրը արտացոլված է նաև այստեղ, որովհետև իր հայտարարած հանրային երկխոսությունը, որը փորձում է կամ փորձում է ֆոն ստեղծել, որ ծավալում է Տավուշի մարզում, ըստ էության Նիկոլ Փաշինյանը դրա շրջանակներում արդեն իսկ այդ յուղերը հրճակել է ադրբեջանական, եւ եթե ստեղծվի մի իրավիճակ, որտեղ լինի դիմադրություն կամ լինի այնպիսի իրավիճակ, որի պայմաններում իշխանությունը վախենա գնալ նման քայլի, զուտ իշխանությունը կորցնելու հարցը հաշվի առնելով, ադրբեջանի համար նա իր հայտարարությունը արդեն լեգիտիմ դաշտ է ստեղծել հնարավոր ռազմական գործողությունների ժամանակ։ Իսկ ադրբեջանի ռազմական գործողությունների ժամանակ ինչ է տեղի ունենալու։ Տարբեր միջազգային կազմակերպություններ, կառույցներ, միգուցե տարբեր երկրներ գոռան, կասեն, որ անթույլատրելի է պատրիազմի ճանապարհով հարցերի կարգավորումը, բայց իրավական տեսանկյունից բոլորը հղում են անելու Նիկոլ Փաշինյանի լեգիտիմացրած այդ դրույթներին, եւ այս իրավիճակում Ադրբեջանը հերթական անգամ մարսելու է իր քայլերը։ Սա ամենավտանգավոր երևույթներից մեկն է, որը դրսևորվում է նաեւ իշխանության բարոյական։ Հայաստանյան իշխանությունը խոսում է պաշտպանական զենքեր է գտնում։ Եթե անգամ բնակիչները, ինչպես ասում են, իրենք կարող են պաշտպանվել, այդ պաշտպանությունը ինչու է պաշտպանական զենքեր գնում եւ հնարավոր է սկսած ագրեսիայի դեպքում։ Ինչ հուսելու եք, բանալու կարող է կանգնել այդ մարդկանց Ադրբեջանի սպառազինության եւ զինված ուժերի պարագայում, որի մի քանի մակարդակում նաեւ ծառայություն եւ ուղիղ վերահսկողությունը իրականացնում թուրքական բանակը, բնականաբար այս իրավիճակում միայնակ թողնել մարդկանց, կոնկրետ այդ համայնքներում ապրող մարդկանց եւ ասել, որ դա ձեր պաշտպանության հարցն է, բնականաբար որևէ առումով եւ տրամաբանական եւ ռազմական տեսանկյունից որևէ, այսպես ասեմ, տրամաբանության հետ որևէ ձեւի կապ չունի, եւ ցանկացած երկիր ինքը իր զինված ուժերով պետք է ապահովի իր երկրի տարածքային ամբողջականությունը եւ իշխանությունը, ինքնիշխանությունը։ Ինչ վերաբերում է կոնկրետ պաշտպանական հնարավորություններին, ապա մեկ բան է, երբ որ դու ցանկություն ես հայտնում ձեռք բերելու, մեկ այլ բան է, որ դու դա ձեռք ես բերում, մեկ այլ բան է, որ դու արդեն դա ընդգրկում ես քո զինված ուժերի կազմում, ներդաշնակեսում քո մնացած զորատեսակներին, եւ բնականաբար ըստ այդ էլ նաեւ անձնակազմ պատրաստում։ Նույն ազգային ժողովի պարագայում մենք մասնակցում ենք այն ձևաչափերով հանդիպումներին, որ այդ պահին համարում ենք նպատակահարմար։ Դրանով է պայմանավորված նաև շատ ժամանակ որոշ հանձնաժողովի նիստերին, լիագումար նիստի տարբեր բանաձևերին, դրանց մասնակցանա կամ չմասնակցանա։ Նույնը վերաբերում է տարբեր հանրային միջոցառումների, անկախ նաև դա կլինի դալիճային ձևաչափով, կլինի փողոցում, կլինի Երևանում, թե մեկ այլ մարզում։ Գլխավոր քարտուղարի տարածաշրջանային այցը ինչ, իսկ նշանակություն ունի ռազմական,
Հաշվի առնելով արևմուտքի և Ռուսաստանի սրված հարաբերությունները, դա տարբեր դրսևորումներ է այդ թվում Ուկրաինայում, և բնականաբար այս գործընթացում ՆԱՏՕ-ի ակտիվ դրսևորումները, բնական է, որ այսպիսի այցերը ոչ միայն մեր ռեգիոնում, այլ նաև տարբեր այլ տարածաշրջաններում անընդհատ լինելու են։ Խնդիրները տարբեր են, տարբեր երկրների հետ համագործակցության ձևաչափը այդ թվում Հայաստանի տարբեր են։ Իհարկե դրանում բավականին ընդգծված դեր ունի նաև աշխարհակահաղական գործոնը և այս պահին աշխարհակահաղական տարբեր կենտրոնների դիմակայությունը, և դա պատահական այս որևէ դեպքում չպետք է դիտարկել։ Քանի որ ՆԱՏՕ-ի երկրները շարունակվում են, ՆԱՏՕ-ի այսպես ամենամեծ թվով բանակ ունեցողը Թուրքիան է, գիտեք։ Երկրորդ ամենամեծ բանակն է, սա կարող է նաև այսպես այս հայ-ադրբեջանական խաղաղության, այսպես այս գործընթացի հետ ուղիղ առնչություն ունենալ։ Ամենամեծ խնդիրը այն է, որ երբ որ հիմնական հանրային քաղաքական դիսկուրսը ընթանում է նրա շուրջ, թե Հայաստանը ինչ ճանապարհով պետք է շարժվի, պայմանականորեն դեպի արևմուտք, թե պայմանականորեն դեպի հյուսիս, ապա սրա շրջանակներում նաև մի բան է ակնհայտ դառնում, որ արևմուտքը այս տարածաշրջանում գոնե այս պահին ներկայացված է Թուրքիայի միջոցով, իսկ Թուրքիայի որևէ ձևով գործընթացներում ակտիվության մեծացումը բնականաբար որևէ ձևով չի բխում Հայաստանի Հանրապետության անվտանգության և առհասարակ հայկական շահերից, և սրանով է պայմանված նաև այն հիմնական խնդիրները, որ այս դիսկուրսը տարբեր փուլերում փակուղի է մտնում, որովհետև բոլոր վերլուծություններում ակնհայտ է դառնում, որ գործընթացի որոշակի խորացումը, հատկապես երբ որ դա տեղի ունենում պայմանական դաշնակից Ռուսաստանի հաշվին, բերում է մեր տարածաշրջանում Թուրքիայի դերի մեծացմանը, առանց այն էլ 44 օրյա բավականին մեծացրել է նաև իր ռազմական ներկայությունն ապահովել Ադրբեջանին, երբ որ սրան գումարում ենք նաև տարբեր արևմտյան պաշտոնյաների կողմից հայտարարությունները Թուրքիայի կարևորության, եւ Թուրքիայի կարևորություն հատկապես ռեգիոնալ հարցերի կարգավորման տեսանկյունից, ապա այս համատեքստում բնական է, որ իրավիճակը սպառանլիքների առումով, Թուրքիայի ներգրավվածության կամ ակտիվացման առումով շատ ավելի զգալի է, քան այլ պարագայում։ Պարոն Աբրահամյան, եւ Հայաստանի ԵՄԱ անդամակցության թեկնածության վերաբերյալ Փաշինյանն ասաց, որ ուսումնից այս հարցը քաղաքական լայն քննարկման առարկա կդառնա, եւ նաեւ քաղաքական ուժերի վերաբերմունքն են ուզում այս ուղերձի հետ կապված լսել։ Ձեր ուժը ինչ վերաբերմունք ունի այս հարցի վերաբերյալ։ Եվրամիության հետ հարաբերությունների հետ կապված մեր քաղաքական ուժը իր իշխանության ժամանակահատվածում ունեցել է բավականին խորացված հարաբերություններ, ընդհուպ այն համաձայնագիրը, որը հիմա վրա այսօր բանակցում են իշխանությունները, ՍԵՊԱՆ-ը, որը 2017 թվականին է ստորագրվել, դա եղել է մեր քաղաքական ուժի բանակցած փաստաթուղթը։ Այնպես չէ, որ Եվրամիության հետ հարաբերությունները մշտապես պետք է դիտարկել Ռուսաստանի հետ դիմակայության կամ սրման համատեքստում, այլ բան է, որ այս իշխանության պարագայում ցանկացած քայլ, որը 10-15 տարի առաջ կարող էր աննշան թվալ կամ որևէ ձևով նույնիսկ հանրային քննարկում չառաջացնել, դիտարկում է բացառապես հակառուսականության կամ վեկտորային քաղաքականության համատեքստում։ Իրականում կան ուղղություններ Եվրամիության հետ, որ Հայաստանը իրականում պետք է զարգացնի և համապատասխան մակարդակի հասցնի, բայց ինչ վերաբերում է կոնկրետ կարգավիճակին, անդամակցության կարգավիճակին, այս պահին, թե չեմ սխալում, 10 երկիր կա, այդ թվում նաև կոնկրետ Բալկաներում գտնվող մի շարք երկրներ, որոնք երկար տարիներ է հայտ են ներկայացրել, անդամակցության հայտ ընդունվել է, բայց մինչև այժմ Եվրամիության անդամ չեն դարձել, չեմ խոսում դեռ Թուրքիայի մասին, որը տասնամյակների գործընթացի մեջ է, և այն տեսանկյունից, ովքեր կարծում են, որ սա 6 ամսական 1 տարվա գործընթաց է, եթե նույնիսկ կլինի կոնկրետ քաղաքական նպատակահարմարություն, ապա դա այդպես չէ։ Իրականում այս թեման հանրային լայն դիսկուրսի անհրաժեշտություն ունի, հատկապես փորձագիտական շրջանակների համար, որովհետև մեր հանրության համար դեռևս ամբողջական չէ, թե ինչ ենք տալիս, ինչ ենք կորցնում և ինչ հնարավորություններ է մեր համար բացում դեպի